նախագահի համար վարչապետներն են ամսի 8-ին գնում են, ասում են հատուկ է ընտրված ամսի 8-ը, հաղթանակի օրն է Շուշի, ասել են այդ օրը, հա, ուրեմն Ռոբերտ Քոչյանը ինձ նստացրեց այդ տեղը, դու փախար, այնպես տեխնիկի ցալկեցի, այնա շանթի հետ նստած ենք դերը, ուրեմն Ռոբերտ Քոչյանին բաց թող, այդ դու ես պահը, հետո անենց արա, որ ես ու Անժելան ես շանտն էլ կգա 100% ու մեր հետ, որ գանք բերդ կես տեսնալու, որ ձեր մեր չտանք ես, արա, դու հանակ ես անում, այդ մարդում բաստով, բարով խերու այդ մարդում սարկեցի լիդեր, մի ամիս էլ այդ մարդում որոշես, որ միակ, հիվան մարդ ուղարկես վարակել տաս Ռոբերտ Քոչյանին, ասված չանի վարակվի հիվանդանը, դա հասկանում ես ինչ կլնի հետդ, այդ մարդուն բաց թող, խելքդ գլուխդ հավաքի, այդ մարդը կարող է Հայաստան, Ռուսաստան կապերը պաշտպանի, ամրապնդի, այդ մարդը կարող է բանակցային գործընթաց սկսի գազով, այդ մարդը այնքան հնարություններ ունի անելու, որ դու պատկերացնես, բայց դες վատ ես զգում, էլ ես ջանդ ջարդվում ա, չէ՞, դու զերո ես, իսկ կա փաստա, բաց թող այդ մարդուն։ Շնորհակալ եմ։